Մանիկ Սահակյանը բիզնես դասընթացավար է, խորհրդատու, մենթոր, քոուչ եւ Service Art School կամ սպասարկման արվեստարանի հիմնադիրն է։ Սպասարկման եւ վաճառքի ոլորտում նրա 20-ամյա մասնագիտական ուղին սկսվել է 2004 թվականից, ձևավորվելով ոլորտում առկա խնդիրները փոխելու ցանկությունից։ Որպես հաճախորդ, հաճախ բախվելով ոչ պրոֆեսիոնալ սպասարկման, նա մշակել է ոլորտում առկա բացերը համակարգային լուծումներով փոխարինելու իր ուրույն տեսլականը։ Տարիների ընթացքում Մանիկ Սահակյանը մասնագիտացել է հաճախորդների հետ հարաբերությունների կառավարման, սպասարկման եւ վաճառքի ոլորտներում, աշխատելով ինչպես անհատների, այնպես էլ բիզնես կառույցների հետ։ Նրա վերապատրաստման եւ զարգացման հեղինակային ծրագրերը միավորել են շուրջ 5000 մասնակիցների, օգնելով զարգացնել ոչ միայն մասնագիտական հմտությունները, այլ նաեւ հաղորդակցման մշակույթը։ Սպասարկման արվեստարանն այն հարթակն է, որտեղ սպասարկումն ու վաճառքը դիտարկվում են որպես արվեստ, իսկ մասնագետները՝ արվեստագետներ, ովքեր սիրով կառավարում են հաճախորդի փորձառությունը։ Մանիկ Սահակյանի համար ամենակարևոր արժեքը մարդակենտրոն մոտեցումն է եւ ակնկալվածից ավելին անելու սկզբունքը։ Իր խորին համոզմամբ նույն մարդակենտրոն վերաբերմունքը եւ պրոֆեսիոնալ հաղորդակցությունը վերափոխում են ոչ միայն մասնագետի եւ հաճախորդի օրը, այլև հասարակության մտածելակերպը, դառնալով բիզնեսի արդյունավետության եւ կյանքի որակի բարելավման հիմնաքարը։ Մանիկ Սահակյան։